Ցանկացած ժողովուրդ, ցանկացած ազգ, եթե անկախ պետականություն է ունենում, պետություն է ունենում, դա արդեն կարելի է համարել իր ամենամեծ ձեռքբերումն է։ Պատմության ընթացքում դա է ապացուցվել։ Եթե ունենք անկախություն, ունենք պետություն, նա պետք է ամեն ինչ անենք, որ այդ պետությունը լինի ուժեղ, հզոր, հա, տնտեսապես կայուն, զարգացող։ Անկախությունը սա է ինձ համար։ Իսկ մենք այսօր ունենք հիրավի անկախ եւ ինքնիշխան երկիր։ Ընդհանրապես աշխարհում ես կարծում եմ անկախ այն աստիճան, որ աստիճան շատ մարդիկ շատ դեպքերում արտահայտվում են, այդպիսի անկախություն չկա։ Կան միջազգային կազմակերպություններ, կան տարբեր համապատասխան կոնվենցիաներ, որոնց տակ մենք ստորագրել ենք, անկախ ասածը, այո, անկախ ես, բայց միջազգային հանրության հետ համապատասխան համաձայնագրերի եւ պայմանավորությունների արդյունքում ես ամեն ինչ շարժում առաջ կամ զարգանում կամ խնդիրներ ունենում։